Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մենք պետք է քննարկենք մտավոր սեփականության գրասենյակի գործունեության հետ կապված հարցեր, ընդ որում նախորդ տարի մենք գրասենյակի գործունեության հաշվետվությունը չենք լսել, բայց այս տարի որոշեցինք անդրադառնալ թեմային, որովհետև տարբեր հարցերի քննարկման, այդ թվում ռազմավարական հարցերի քննարկման ժամանակ հանգում ենք եզրակացության, որ երկրի տնտեսության զարգացման և ներդրումային միջավայրի բարելավման իմաստով մտավոր սեփականության պաշտպանության մեխանիզմները և այդ մեխանիզմների լավարկումը ունի էական առանցքային նշանակություն և ուղղակի ուզում ենք այսօրվա քննարկման արդյունքում նախ պատկերացում կազմել, թե ինչ մեխանիզմներ են գործում երկրում, ինչքանով են այդ մեխանիզմները գործում և Հայաստանի Հանրապետությունը ինչքանով է կարողանում պաշտպանել մտավոր սեփականությունը և գուցե գալ որոշ եզրակացությունների։ Հիմա դուք նշեցիք նաև ապրանքային նշանը, ես հիշում եմ, որ մի հատ հայտնի գործ կար Հայաստանի Հանրապետությունում, երբ որ տեղացի մի գործարար միջազգային մի հատ շատ հայտնի բրենդ գրանցել էր, ինչը լուծվեց դատարանում, լուծվեց դատական կարգում, իրավատիրոջ, իհարկե այդ գրանցումն էլ ամբավեր ճանաչվեց, հիմա չունենք, խնդրահարույց գրանցումներ չունենք, օրենքը թույլ չի էլ տա գրանցել, մենք լուծել ենք դա նաև օրենքով, այսինքն մենք նրանենք օգտագործումը։ Այսինքն մենք կասենք գնա այդ բրենդի տիրոջ հետ պայմանագրի իր համաձայնությունը։ Այսինքն անբարեխիղճ գրանցումները կանխել ենք արդեն, ստեղծվել է մեխանիզմ, որը կանխվել է։ Շատ լավ, հիմա ասենք արդյունաբերական դիզայնի գյուտի մասով մարդը ինչի համար աշակերտված բերի գրանցի, որպեսզի հետագայում որևէ մեկը դա իրենից չվերցնի և չօգտագործի։ Այո։ Հիմա մեր մեխանիզմները բավարար են, որ երբ որ մենք գրանցում ենք, դրա պաշտպանության լիազորությունը ո՞ւմն է, պետությանն է, թե իրավատիրոջն ու պետությանը միաժամանակ։ Պետությունը ստեղծում է մեխանիզմներ, իսկ իրավատերը այնքան իրազեկված պիտի լինի, որ իր իրավունքներին իրազեկ լինի ու դիմի համապատասխան մարմինել։ Մենք ունենք ոստիկանությունում ստորաբաժանում, որը զբաղվում է նաև մտավոր սեփականության խախտումներով։ Ունենք Մաքսային մարմնում գրանցամատյան, որտեղ գրանցված են, ունենք իրավատերերը գրանցում են իրենց ապրանքային նշանները, օտարերկրյա իրավատեր ընկերությունների մասին է խոսքը։ Եթե ապրանք է ներկրվում այդ անվանումով, մաքսավորը պարտավոր է ապրանքը կանգնեցնի և կապվի իրավատիրոջ հետ ստուգելու համար, օրինական ներկրվող արտադրանք է դա, թե ոչ։ Իսկ երկրի ներսում արդեն ոստիկանությունը և դատարանները։ Մենք հիմա ասում ենք, որ մեր երկիչները, շոու բիզնեսի ներկայացուցիչները, տվյալ դեպքում երկիչների երաժիշտների մասին խոսեմ, պետքա եկամտային հարկ վճարեն, մենք չենք ասում, օրենքն է ասում, և պրակտիկան մեկ այլ իրականություն է բերել, և սա պարզ է, որ մենք պետք է այս քաղաքականությունը մեծացնենք, և պարզ է, որ դա որոշակի նաև դժգոհություն է բերում։ Բայց երբ որ մենք այդ նույն երկիչների համար եկամտի լրացուցիչ աղբյուր ապահովենք, այն ինչ որ օրենքով և իրավունքով իրենց նա, որ տեսեք, ասում եք, ռեստորանում երաժշտություն հնչեցնելու համար պետքա հայտարարագրում տեղի ունենա, որտեվ եթե այդ ռեստորանը սնունդ է վաճառում և դրանով եկամուտ է ձեռք բերում, բա այն երկիչը, որ սնունդ չի վաճառում, ինքը ոնց եկամուտ ձեռք բերի։ Կամ եթե այդ երգչի երաժշտությունը այդ ռեստորանին պետք չի սնունդ վաճառելու համար, շատ լավ, թող չմիացնի այդ երաժշտությունը։ Այսինքն սա իրականում երկրի դասի և երկրի մակարդակի մասին է։ Հիմա եկեք տեսնենք մենք այս ոլորտում ինչ խնդիր ունենք։ Միջազգային կազմակերպությունները, խոշոր բրենդները մեզ անընդհատ տահազանգում են։ Ընդ որում մենք միշտ էլ ասել ենք, որ այս հարցը պետք է լուծվի, բայց նաև հասկանալով, որ մենք մի գործողությամբ դա չենք կարող լուծել, որոշակի քաղաքական խնդիր ենք առաջադրել, որ լուծի ժամանակի մեջ։ Սա երկրի հեղինակության հարցն է, և ես զգում եմ, որ մենք նախ այս օրակարգի լրջությունը մեզանում բավարար չափով ընկալված չի, և առաջին հերթին ինձ թվում է պետք է այս ընկալումը ստեղծել, պետք է սկսենք գործել այս, ընդ որում ասում եմ, ես կարծում եմ այստեղ ամենակարևոր բաներից մեկը էլի հանրային կոմունիկացիանը, նախ պետք է հասնել նրան, որ այս խոսակցությունը վայրի չհնչի հանրապետությունում, որտեղ այս մասին խոսեն մարդիկ
հարավազն սկսեն գլխով անել, որ հա կա այդեղ խնդրեմ, եկեք լուծենք։ Մտավոր սեփականության գրասենյակի հիմնական գործառույթները կապված են մտավոր սեփականության օբյեկտների, մասնավորապես արդյունաբերական սեփականության օբյեկտների, դրանք գյուտերն են, արդյունաբերական դիզայները, ապրանքային եւ սպասարկման նշաններ, աշխարհագրական նշումներ, ինտեգրալ միկրոսխեմաների տոպոլոգիաներ։ Հայտատուները ներկայացնում են գրասենյակ հայտեր, գրասենյակի համապատասխան աշխատակիցները, փորձագետներն անցկացնում են փորձաքննություն եւ արդյունքում կայացվում է որոշում՝ գրանցել ներկայացված օբյեկտը թե մերժել։ Գրանցման արդյունքում տրվում է պետական փաստաթուղթ, որը կոչվում է վկայագիր կամ արտոնագիր։ Գրասենյակը գրանցում է նաեւ ֆրանչայզինգի պայմանագրերը, լիցենզային պայմանագրերը, իրավունքի փոխանցման պայմանագրերը, ինչպես նաև պաշտոնական հրապարակում է դրանց վերաբերյալ պաշտոնական տեղեկություններ։ Ի տարբերություն մտավոր արդյունաբերական սեփականության օբյեկտների, հեղինակային իրավունքի և հարակից իրավունքների օբյեկտները չեն գրանցվում համապատասխան Հայաստանի Հանրապետության օրենսդրության։ Դրանք պահպանվում են ստեղծման փաստով, ստեղծման պահից և որևէ պաշտոնական հաստատագրում կամ պետական գրանցում դրանց համար անհրաժեշտ չէ։ Մտավոր սեփականության գրասենյակ ունի սերվերային համակարգ, որը ներառում է 13 վիրտուալ մեքենաներ եւ որոնք ապահովում են հայտերի ընդունման էլեկտրոնային համակարգ, այսինքն մենք մեր կայքում ունենք էլեկտրոնային համակարգ, որի միջոցով ստանում ենք հայտերը եւ գործաբարությունը անցկացնում ենք էլեկտրոնային համակարգի միջոցով։ Ունենք գրասենյակն ունի web server, ունի տվյալների հիմնապաշար, դա տվյալների բազան է, որտեղ ներառված են գրանցված օբյեկտների եւ դրանց իրավատերերի վերաբերյալ տեղեկություններ։ Գրասենյակ ունի նաեւ ներքին ցանց։ Ի դեպ նշեմ, որ էլեկտրոնային համակարգի միջոցով հայտերի ներկայացման քանակը գնալով տարեց տարի ավելանում է։ 2023 թվականին գրասենյակի հայտերի ընդունման էլեկտրոնային համակարգը միացել է նաև ԵՍՄ ազգային նույնականացման հարթակին, ինչպես նաև էլեկտրոնային համակարգի միջոցով հայտատուները արդեն կարող են իրենց հայտերը ներկայացնել, դրանց վերաբերյալ բոլոր փաստաթղթերը եւ գրաֆիկները, սխեմաները ներկայացնել 3D մոդելների միջոցով։ Ներկայացված գրաֆիկներում օբյեկտների վերաբերյալ հայտերի քանակն է։ Այստեղ արդյունաբերական դիզայների մասով տեսնում ենք թվերը բավականին ցածր են, սա 3 տարվա կտրվածքով է ներկայացված, մինչև 2021-ից մինչև 2023 թվականները։ Հայտերի քանակը փոքր է, քանի որ պայմանավորված է նրանով, որ արդյունաբերական դիզայները այնքան էլ պոպուլյար օբյեկտ չի ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Հաջորդ գրաֆիկում մեզ մոտ ներկայացված է գյուտերի հայտերը, ներկայացված ազգային եւ միջազգային ընթացակարգում, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող եվրասիական արտոնագրերը։ Եվրասիական արտոնագրերի քանակը բավականին մեծ է եւ սա վկայում է այն մասին, որ օտարերկրյա իրավատերերի հետաքրքրությունները բավականին մեծ են Հայաստանի Հանրապետությունում։ Ապրանքային նշանների հայտերի թիվը տարեց տարի ավելանում է, ինչպես ազգային ընթացակարգով գրանցվածներին է, սա նշանակում է մեր ազգային ֆիզիկական կամ իրավաբանական անձանց կողմից ստացված հայտերի թիվը, ինչպես նաև միջազգային ընթացակարգով օտարերկրյա ընկերությունների կողմից ներկայացվածները։ Եվ ըստ հայտատուների երկրների, այստեղ ներկայացված են այն երկրները, որոնք ամենաշատ հետաքրքրությունն ունեն մեր երկրով եւ ամենաշատ հայտերն են ներկայացրել, դա Ռուսաստանի Դաշնությունն է, Չինաստանը, Միացյալ Նահանգները, Դանիան եւ Շվեյցարիան։ Մտավոր սեփականության գրասենյակը մատուցած ծառայությունների համար գանձում է պետական տուրքեր։ Գումարներ են փոխանցվում նաեւ պետական բյուջե, Մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության միջազգային բյուրոյից, միջազգային հայտերի փորձաքննության դիմաց։ Միայն 2023 թվականին պետական բյուջե է փոխանցվել 687.5 միլիոն դրամ։ Օրենսդրության կատարելագործման նպատակով գրասենյակի կողմից
նախաձեռնում են օրենսդրական բարեփոխումներ եւ միայն 2021 թվականին ընդունվեցին երկու նոր օրենքներ՝ դա արտոնագրերի մասին օրենքն է եւ արտոնագրական դիզայնի մասին, որոնք բավականին ծավալուն եւ բարդ օրենքներ են եւ որոնք փորձակնություն են անցել Բրյուսելում, Եվրամիությունում եւ մշակվել են համատեղ եվրոպական փորձագետների հետ։ Դրանցից ընդունվել է կառավարության կողմից ընդունվել են այդ օրենքներից բխող 11 ենթաօրենսդրական ակտեր։ 2022 եւ 23 թվականներին փոփոխություններ են կատարվել աշխարհագրական նշումների մասին օրենքում, ապրանքային նշանների մասին օրենքում եւ պետական տուրքի մասին օրենքներում։ Այժմ շրջանառության մեջ է դրվել հեղինակային իրավունքի եւ հարակից իրավունքների մասին օրենքի նոր նախագիծը։ Արդեն մոտ 14 տարբեր գերատեսչություններից ստացել ենք կարծիքներ, առաջարկություններ, որոնք շուտով կամփոփվեն եւ կներկայացվեն կառավարության քննարկմանը։ 21 թվականից 23 թվականների ընթացքում նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից վավերացվել են ՄՍՀԿ Մարաքեշի պայմանագիրը եւ Պեկինի պայմանագիրը։ Ընթացքում է նաև TRIPS-ի համաձայնագրի փոփոխվող արձանագրությունը։ Այս տարիների ընթացքում սերտ համագործակցություն է ձևավորվել մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության հետ։ Եվ իրականացվել են բազմաթիվ ծրագրեր, բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվել համատեղ, եւ այս տարի էլ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին պլանավորում են կազմակերպել աշխարհագրական նշումների վերաբերյալ սեմինար, որին ի դեպ ցանկություն է հայտնել մասնակցել մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենի տեղակալը։ Շատ լավ համագործակցություն է ձևավորվել նաև եվրոպական մտավոր սեփականության գրասենյակի հետ, ԱՄՆ-ի հետ համագործակցում ենք CLDP ծրագրի շրջանակներում, վերապատրաստումներ ենք նախատեսում 2024-25 թվականներին գյուտի փորձագետների համար։ Ամենակարևոր թեման, բայց որը իհարկե մտավոր սեփականության գործառույթներից դուրս է, բայց անմիջականորեն առնչվում է մեզ հետ, սա վերաբերվում է ոլորտում իրավախախտումներին եւ ամենաշատ խախտվող իրավունքները այսօր Հայաստանի Հանրապետությունում դա հեղինակային իրավունքի ոլորտում է։ Եվ այստեղ ամենացավալին, որ անօրինական օգտագործվում են հեղինակների ստեղծագործությունները եւ չեն հեղինակները չեն ստանում իրենց հասանելի հեղինակային հոնորարները։ Սա վերաբերում է հիմնականում օգտագործողներին, օրենքով նախատեսված է, որ բոլոր հանրային վայրերում, որտեղ հնչում է երաժշտական ստեղծագործություններ, դրանց սեփականատերերը պարտավոր են վճարել հեղինակային հոնորար, սակայն դա չի իրականացվում։ Խախտումներ նաև կան ապրանքային նշանների շրջանում, դրանք կեղծ ապրանքների առկայությունն է շուկայում։ Մենք բոլորս իհարկե տեսել ենք եւ առնչվում ենք այդ խախտումների հետ, կեղծ ապրանքային նշաններով բրենդային ապրանքները վաճառվում են խանութներում։